Հայրը սկսե մասիր սնելոք մեծ ընձան, որդուն գրնաս օր մբերել հայդղոց։ Անոր մեջ կա ամեն բան, աստխուլուսին ոսկեզոց, գրակ ու փոց, հսկա շուներ բահաբան, շխտայագապ հին քաչեր ու հրեղեն ժույքներ։ Ես այդ մասիսը կուզեմ։ Այժմ կհրավիրենք Արևմտյան Հայաստանի Հանրապետության վարչապետ պարոն Դիքրան Փաշաբեսյանը, որ իր ամփոփիչ խոսքով փագե մեր այսօրվա հանդիսությունը։ Հարգելի ներկաներ, ուզում եմ շնորհակալություն հայտնել նաև ելույթ ունեցողներին։ Շատ դիպուկ ելույթներ եղան, ըստ էության ասվեց, ինչ որ ասվելու էր, և ծրագրային իմաստով, և իրավունքների իմաստով, և այժմյականության իմաստով շատ շնորհակալություն պետք է հայտնել բոլոր ելույթ ունեցողներից։ Ըստ էության նաև ծրագիրը կազմողներին պետք է շնորհակալություն հայտնել, օրակարգի կազմողներին, որտեղ ըստ էության խոսակցություն եղավ բոլոր հրատապ խնդիրների շուրջ, ինչ ուզում են մեզ և ինչ խնդիրներ մենք ունենք մեր առջևում, և փառք Աստծո, որ չմոռացանք նաև հուշարձանների խնդիր և Սամվել Կարապետյանը մեզ հետ էր։ Շնորհակալություն հասարակական քաղաքական կուրդիշներից, երկիր Տիրանի ներկայացուցիչներից, փոքրամասնությունների ներկայացուցիչներից, որ մեզ հետ են, որ իրենց ծրագրությունը դրեցին և հռչակագրի տակ, և հռչակագրին կյանք տվեցին, և հռչակագիրը իր կյանքը շարունակելու է։ Որպես ամփոփիչ վերջին խոսք ինչ էի ուզում ասել, Արևմտյան Հայաստանի Հանրապետության անունից, պետական ամբողջ համակարգի, Արևմտյան Հայաստանի Հանրապետության կառավարության անունից ես ուրախ եմ նշելու, որ մենք ուրախ ենք և շատ հպարտ ենք, որ կարող ենք այսօր եկել հասել ենք այն հանգրվանին, որ կարող ենք հայտարարել, թե վերցնում ենք պատասխանատվություն կարածը շրջանում ապրող այլ ժողովուրդների նկատմամբ, փոքրամասնությունների, բնիկների, բոլոր ժողովուրդների, բոլոր մեր բարեկամ հարազատ ժողովուրդների նկատմամբ։ Սա նոր հանգրվան է իրավունքների պաշտպանության ասպարեզում։ Իրավունքների պաշտպանության գործը վաղուց է սկսվել։ Մեր մեջ մարդիկ կան նստած, որ այդ պայքարին, պայքարը սկսել են 1970-ականների վերջերին, 80-ականներին, 80-ականների սկիզբ, պայքարը շարունակվել է և մեկ տասնամյակից ավել է, որ համախմբում կա Արևմտյան Հայաստանի հայերի իրավունքների պաշտպանության հարցում։ Տարբեր տարիների մենք տարբեր պատասխանատվություն ենք ստեղծել։ Պետական համակարգը ձևավորելիս մենք գիտակցել ենք այդ պատասխանատվությունը և քայլ առ քայլ շարժվել ենք այդ ուղղությամբ։ Հիմա ես ուրախ եմ և մենք ուրախ ենք, որ պատասխանատվություն ենք ստանձնում մեր բարեկամ ժողովուրդների տարածքի շրջանում և ապրող և Արևմտյան Հայաստանում ապրող փոքրամասնությունների ու բնիկների նկատմամբ։ Հավատացեք, մենք այդ պատասխանատվությունը ստանձնում ենք, մենք այդ պատասխանատվությանը տեր ենք կանգնելու, տեր ենք լինելու, ազնվորեն անշահախնդիր տեր ենք կանգնելու և տեր ենք լինելու մինչև վերջ։ Ինչպես տեր ենք կանգնելու և տեր ենք լինելու Արևմտյան Հայաստանի հայերի բոլոր իրավունքներին, իսկ շատ ավելի մեծ իմաստով հայության, հայ ժողովրդի բոլոր իրավունքներին տեր ենք կանգնելու մինչև վերջնական հաղթանակ։ Շնորհակալություն մասնակցության համար, շնորհակալություն բոլորին։